Եվ այսպես ներկայացնում եմ կես գիշերային ճեպընթացի մեր հյուրին, Հայաստանի ազգային ակադեմիայի, գիտությունների ազգային ակադեմիայի արևելագիտության ինստիտուտի տնօրեն, դոկտոր պրոֆեսոր պարոն Նիկոլայ Հովանեսյանն է։ Բարի կես գիշեր, պարոն Հովանեսյան։ Բարի կես գիշեր։ Եվ անկախ ամեն ինչից փորձենք ձեր կարծիքով ինչպես եք դուք տեսնում, եւ որպես գիտնական, եւ որպես հայ մարդ, դա այս 20-րդ դարը մեզ համար ինչպիսի դար կարող ենք մենք համարել, մանավանդ այսօր դարը վերջին։ Շատ դժվար հարց է։ Դժվար է այն առումով, որ այս 40-րդ ընթացքում մենք չենք կարող ընդգրկել բոլոր պրոբլեմները, դրանք շատ-շատ են, իսկ որոշ հարցերը երևի շատ մակերեսորեն կբացատրենք։ Մի կողմից, իսկ ամենադժվարը այն է, որ յուրաքանչյուր հայ իր տեսակետն ունի դարաշրջանի եւ մեր ազգի մասին, եւ այդպիսի պարագայում շատ դժվար է իր տեսակետ անցկացնել, բայց ես կխնդրեի մեր հերոստատիտողներից, որ նրանք էլ հարգեն իմ իրավունքը, որպես մի սովորական հայի իր տեսակետը արտահայտելու։ Եվ որպեսզի ստացվի այսօրվա հաղորդումը, ինձ թվում է, որ մենք ձեզ հետ միասին պետք է որոշենք մեր մեթոդոլոգիան, թե ինչ ձևով անցկացնենք։ Ես կարծում եմ, որ մենք կվերցնենք 2-3 հարց այսօր, ասենք գոյապահպանման, հայ ժողովրդի էթնիկ գոյապահպանման հարցը, պետականության հարցը, եւ եթե ժամանակ լինի, միգուցե հոգեվոր մշակույթային հարցը կդիտարկենք ընթացքի մեջ, ասենք ելման կետը ինչպես էր, ընթացքը ինչպես, հիմա ինչ վիճակի եւ մեզ ինչ սպասում է։ Կարող ենք շարունակել, եթե դուք համաձայն եք, բերեք սկսենք հենց այդ առաջին հարցից, այսինքն մեր ազգի գոյապահպանման հարցը, ինչպես էր դա մեզ ներկայանում դարասկզբին։ Պետք է նշեմ, որ ելման կետը, մեկնակետը, բարենպաստ չէր մեզ համար, բնավ, եւ եթե մաթեմատիկական տերմին օգտագործենք, մենք սկսեցինք դա մինուս նշանով, բացասական նշանով։ Արմենիան Հայաստանը 10-րդ դարը վերջացրեց 1993-96 թվականի այդ հայտնի ջարդերով, 20-րդ դար մտավ այդ բեռով, դեռ ուշքի չէր եկել դրանից, երբ տեղ ունեցավ 1999 թվականի Ադանայի կոտորածները, եւ դրան հաջորդեցին այլ փոքր ավելի մասշտաբի կոտորածներ։ Սա մի կողմից, իսկ մյուս կողմից սուլտանական իշխանությունները փորձում էին փոխել արմատականորեն դեմոգրաֆիկ ազգագրական պատկերը, եւ դա անում էին նպաստելով, որ քրդական, չերկեսական էթնիկական տարը ավելի շատ տարածվի Հայաստանում, արմենիան առանձին էլ շատ էր տարածված, դրան ավելացավ այն, որ 12-13 թվականի Բալկանյան պատերազմում Թուրքիան պարտություն կրելով այնտեղից արտաքսված թուրք տարին նույնպես էս բնակեցնել հայկական այդ մեր հայտնի տարածքներում։ Նույն ցաներ վիճակներն էին Արևելյան Հայաստանում։ Արևելյան, այո, Արևելյան Հայաստանում, թե այստեղ մի փոքր այլ կերպ, այստեղ կարծեք թե ֆիզիկական ջարդերի հարց չէր դրվում, բայց այստեղ նույնպես ցաներ էր, հիշենք 1903 թվականի հունիսի այդ որոշումը, եգեգեցական կալվածքների բռնագրավումը, իսկ դա նշանակում էր խոշոր հարված հայկական այդ կայուն եգեգեցական ինստիտուտին, եւ դրա հետ կապված մեր ամբողջ մշակույթային համակարգին, 5 թվականի այ հայ-թատարական կոդորազները, որը ռուսական ցարիզմը ինքը կազմակերպեց, եւ նույնպես այստեղ փորձ էր կատարվում փոխել դեմոգրաֆիկ պատկերը, այսինքն փորձում են Հայաստանում ավելի տարածել կազակական այդ տարը, միս կողմից նաեւ կրոնական հերցվածներ, ասենք դուխաբուրներ էին, որ կոչվում։ Բացի դրանից եկեք հիշենք նաև, որ ռուսական արտաքին գործերի նախարարներից մեկը, Լոբանով Ռաստովսկին, հայտարարեց, որ իրենք կցանկանան Հայաստանը տեսնել առանց հայերի։ Ահա այսպիսին էր մեր ելման կետը, եւ իրոք կարելի ասել, որ շատ անհույս էր։ Սկսվեց պատերազմը, եւ պատերազմի ժամանակ արդեն մինչեւ այդ արդեն հայտնի էր դարձել, որ Թուրքիան որտեղ գրել է հետեւյալ քաղաքականությունը, հայկական հարցերը հարցը լուծել հայերին կոտորելու, բնաջնջելու ուղիով։ Ես այդ հարցի վրա, ցեղասպանության հարցի վրա տանկ չեմ առնի, որտեղ այդ հարցը բավականին շատ լուսաբանված է պատմագրության մեջ, եւ միայն այն կարող եմ ասել, որ նա կոտորվեց 1.5 միլիոն հայ, 1 միլիոն էլ բռնագաղթի ենթարկվեց, այսինքն գործնականորեն հայկական տար չմնաց արևմտյան Հայաստանում։ Ունեմ ոչ միայն ժողովուրդը բնաջնջվեց, այլև երկիրը մենք կորցրեցինք։ Այս առումով հայկական ցեղասպանությունը, եթե համատենք հրեականի հետ, իսկ դրա հետ պետք է համատենք, որտեղ երկրորդ խոշոր ցեղասպանությունը Հոլոկոստը նրանցն է, ապա տեսնում ենք շատ որակական տարբերություն։ Մեզ կոտորեցին մեր
բնորանում մեր հայրենիքում, հրեաներին կոտորեցին ուրիշ երկրում, Գերմանիան նրանց հայրենիքը չէր։ Մենք բնիկներ էինք հայերս, մեզ կոտորեցին եկվորները, հրեաները իրենք եկվոր էին, իրենց կոտորեցին բնիկ գերմանացիները։ Մեր կոտորածի հետևանքով մենք կորցրեցինք հայրենիք, հրեաները հայրենիք չկորցրեցին, ընդհակառակը դա խտան հանդիսացավ, որ իրենք հայրենիք ձեռք բերեն։ Ահա այդ պատճառով, երբ պեպեն մեզ որ մեղադրում են մազոխիզմի մեջ հայերին, թե հայերը շատ են սիրում այդ ցեղասպանության վերքը փորփրել եւ այլն, նրանք սխալվում են։ Ահա այս պատճառով է, որ մեր ցավը շատ խորն է եւ ես զուգահեռ չեմ կարող գտնել սրա հետ։ Եվ միգուցե սա էր պատճառը, որ արաբական հայտնի պատմաբան Մուսա Պրենսը շրջանառության մեջ դրեց մի նոր տերմին՝ արմենոցիդ։ Գենոցիդի նմանակով նա ստեղծեց նոր տերմին արմենոցիդ, նշելով, որ արմենոցիդը ամենագենոցիդային գենոցիդն էր։ Ուրեմն մենք ազգային առումով կանգնեցինք ըստ էության ճգնաժամի առջև, եթե չասեմ կատաստրոֆա ստեղծվեց։ Ինչ եղավ դրանից հետո, զարգացումը ինչպես ընթացավ։ Մեր գերխնդիրը հենց այստեղից դարձավ արդեն մենք մեր ազգային գոյությունը պահպանել։ Ինչ ձևով։ Հիմնական հարցը ըստիս դարձավ ազգի ռեգեներացիայի հարցը, այսինքն թվականակը վերականգնելու, որովհետև արևմտյան Հայաստանը կորցնելուց հետո, որի մի մասը հայտնվեց Սպիրկում, արևելյան Հայաստանում այն ինչ որ մնաց մեզ պատմական Հայաստանից, այդտեղ 20 թվականին մոտավորապես 750,000 հայեր ապրում, 750,000 հայեր ապրում, շատ քիչ է, այսինքն եթե դրա մի մասն էլ արդեն հայեր չէին, ավելի ճիշտ ուրիշ ազգերի ներկայացիչներ էին։ Եվ ահա այս տարիներին 20-ից մինչև 20 թվականից մինչև դարավերջը տեղի ունեցավ այդ հրաշքը, հայ ժողովրդի թվականակի վերականգնումը, ռեգեներացիան։ 1990-ական թվականների կեսերին այս արևելյան Հայաստանում արդեն ապրում էր ըստ պաշտոնական տվյալների 3,750,000 մարդ, որից 3.5 միլիոնը կարող ենք ենթադրել, որ հայեր էին։ Իսկ դա ի՞նչ է նշանակում։ Դա նշանակում է, որ այս մի փոքր հողակտրում արևելյան Հայաստանում ապրում էին այնքան հայ, ինչքան 15 թվականին արևելյան եւ արևմտյան Հայաստանը միասին վերցրած, կամ կարող ենք ասել ամբողջ աշխարհի հայությունը միասին վերցրած։ Սա հրաշք է։ Եվ եթե սրան գումարենք, իսկ մենք պետք է ոչ թե եթե, այլ պարտավոր ենք գումարել նաեւ Սպյուրքա հայությանը, ընդհանուր թիվը ստացվում է 9 միլիոն։ Եկեք հաշվենք, մոտավորապես 15 թվականին 3 միլիոն, 90-ական թվականներին 9 միլիոն, 3 անգամ թվականակը։ Եվ անկախ նրանից, որ երկրորդ աշխարհամարտը մեջտեղ ընկավ եւ նույնպես մեծ զոհեր կորուստներ։ Այո, մենք ունեցել ենք մոտավորապես 250,000-ից 300,000 կորուստ միայն խորհրդային միությունում ապրող հայերի։ Դրան պետք է ավելացնել նաեւ որոշ քանակի Սպիրկա հայեր։ Ուրեմն մեր հիմնական այս գոյապահպանման հարցը թվականակի առումով մեզ հաջողվեց լուծել փայլուն կերպով, այսինքն 9 միլիոն հայ, ոմանք ասում են ունի 10-ը, եկեք ավելի փոքրը վերցնենք, որտեղ միևնույն է դա մեզ համար նվաճում էր։ Բայց սա մեկ, սակայն սրանով մեր ազգապահպանման կամ գոյությունը շարունակել հարցը չեր լուծվում։ Ինչու՞։ Երբ որ այս կատաստրոֆան մեզ պատահեց, ի՞նչ պատահեց, այստեղ գալիս է որակի հարցը, ազգի որակական հատկանիշների հարցը։ Մենք վերածվեցինք հուսալըկված, ընկճված ազգի, ցեղասպանությունից հետո բարոյալըկված ազգի։ Սրան ավելացրած նաև այն գաղտականները, որ հայտնվեցին արևելյան Հայաստանում, որոնք իրենց հետ բերեցին գաղտականի հոգեբանություն եւ մենտալիտետ, մտածելակերպ։ Իսկ եկեք պարզ խոսենք, ընկճված, հուսալըկված, բարոյալըկված ազգը գաղտականի հոգեբանությամբ նա չի կարող երբևիցե կենսունակ ազգ լինել։ Ուրեմն թվականակը ապահովելով մեզ պետք էր որակական այն նոր մի նոր մագարտակ ապահովել, եւ այդ կադարվեց երկրորդ հրաշքը դարի վերջին, դեռևս դարի կեսին արդեն նկատվում էր, որ մենք փոխվում ենք որակական հատկանիշներ։ Ես այս կապակցությամբ ցանկանայի հիշեցնել արևմտահայ վերջին բանաստեղծ եւ սպյուրկահայ առաջին բանաստեղծ Վահան Թեկյանի խոսքերը, որ մի առիթով ասել է, որ հայերի համար, որ մեզ օտեն ջրեն ավելի հպարտություն է մեզ պետ։ Ուրեմն այդ որակական հատկանիշի մասին ես որ խոսում եմ, դա այն էր, որ մեր ազգին վերադարձնենք հպարտության, ինքնահարկման եւ դրա միջոցով
ուրիշ ազգերին ստիպելու, որ մեզ հարգեն։ Ոչ թե կարեկցեն, կարեկցանքը վիրավորանք է, լավ, մեկ անգամ կարելի, երկու անգամ, բայց ազգը, որպես կենսունակ ազգ, կարող է լինել միայն այդ շնորհիվ, այդ իր հպարտը։ Եվ ահա այդ հպարտության հարցը մենք կարողացանք լուծել։ Սա ուրեմն մեր երկրորդ կարևոր ազգային նվաճումն էր։ Եվ վերջապես, որպեսզի ավարտենք այս ազգի գոյապահպանության հարցը, այստեղ կարևոր է մեկ հանգամանք ևս նշել, թե ով էր տնորինում սրանից հետո մեր ազգային ճակատագիրը։ Ուրեմն, մինչև ահա այս 20-ից մինչև 90-ական թվականներ ընկած ժամանակահատվածում մեր ազգային ճակատագիրը, կամ ժողովրդը, մեր ազգային բախտը տնորինում էին թուրքական սուլտանները և ռուսական ցարերը։ Այս 20-ին 80 դարում այս հարցում էլ մենք ունեցանք արմատական փոփոխություն։ Այսինքն, մենք դարձանք մեր ճակատագրի տնորինողը, մենք դարձանք դա։ Եվ դրանից հետո այլևս մենք իրավունք չունեինք տրդնջալու և լավի վատի համար մեղադրելու ուրիշ ազգերի, ուրիշ բանի, որտեղ արդեն Արևմտյան Հայաստանը կորցնենք, մենք մնացել ենք այստեղ, և սրանից հետո մենք դարձանք պատասխանատու մեր ազգի ճակատագրի համար, այսինքն այնպես, ինչպես աշխարհի բոլոր ազգերը, մենք մտանք աշխարհի բոլոր իրենց հարկող արժանապատությամբ, իրենք իրենց ճակատագիրը որպես ինքնիշխան ազգեր, ժողովուրդներ, տնորինողների շարքը, սա երրորդ մեր կարևոր նվաճումն է։ Այսպիսով, այս իմ թվարկած, ինձ թվում է, սա իմ անձնական համոզմունքն է, իրենց վստահ եմ, այս երեք գործոնների շնորհիվ մենք կարողացանք փայլուն կերպով լուծել մեր որպես հայ ժողովուրդ, հայ էթնոսի գոյապահպանման, գոյատևման հարցը։ Եվ այսօր մենք կարող ենք ասել, որ հայ ժողովրդի գոյությունը, ֆիզիկական գոյությունը, այլևս հարցականի տակ չի դրվում, հարցականի տակ չի դրվում։ Իհարկե, սա չի նշանակում, որ մենք պրոբլեմներ չունենք ազգային, ունենք և այն էլ շատ պրոբլեմ։ Ուրեմն, ինչ ստացվեց արդյունքում, որ ըստ էության ազգը կոտորակվեց երկու հիմնական մասի։ Եթե մենք մինչև 15 թվականը մեր ազգը բաժանված էր արևելյան և արևմտյան Հայաստանում ապրող հայ բնակչության, բայց թե միայն այսպես աշխարհագրական մի փոքր սահման էր, ապա հիմա բաժանումը տեղ ունեցավ երկու սկզբունքում կողմ՝ սփյուռքահայություն և հայրենիքում բնակվող հայություն։ Մենք պետք է ընդունենք այս իրողությունը, ուզենք չուզենք, և մեր հիմա ազգային խնդիրներից մեկ այն, որ հարմարվենք այս նոր ազգային քաղաքական միջավայրին։ Բայց ցավոք սրտի այստեղ ունենք մեծ թերություններ։ Նախ, մեր սպյուրկը ինքնին կազմակերված չէ, այսինքն նրանք առանձին յուրաքանչյուրը իր ազգում, երկրում, որպես հյուր ընկալող երկրում գտնվող, նրանք ապրում են իրենց կյանքով, ենեն, մեզ չի հաջողել ստեղծել համասպյուրկային կառույցներ, ոչ միայն քաղաքական, որ ենթադրում ենք, որ դժվար է, այլ նաև ասենք մշակութային, տնտեսական, ես չգիտեմ ինչ, այդ բոլոր բանը, որ կանանք, ուրեմն մեր հիմնական խնդիրը սա է։ Այստեղ կարևորն այն է, որ բոլոր մեր քաղաքական կուսակցությունները, նույնիսկ հայնացական միություններն են այնտեղ ծառայում բաժանմանը և ոչ թե միավորմանը, այդ բոլորը նրանք ենթակա դարձնեն համասպյուրկի կառույցներ ստեղծելու գերագույն խնդիրը, և թող նրանք գործեն այդ շրջանում։ Ես չեմ ասում նրանք լուծարվեն և այլն, քավլեցի, նրանք բոլորը պետք են, և շատ մեծ գործ են կատարել, մենք պետք է ընդունենք և քաղաքական կուսակցությունների, հայրենակցական միությունների, զանազան մշակութային միությունների գործները, բարեգործականը միանգամայն ճիշտ է, դուք այդ բոլորն են, բայց սա պետք է արվի։ Երկրորդը սպյուրք հայրենիք հարաբերությունների հարցը, իմ խորին համոզմամբ նա չի լուծվել դեռ, մինչև այժմ նա իրագործվում է ըստ իս ավելի շատ ազգային զգացմունքի և մի քիչ էլ տարերային հիմքի վրա, ազգային իհարկե զգացմունքը պետք է առանց դրա չի լինի, բայց հիմա մենք պետք է դա ավելի կայուն հիմքերի վրա դնենք, ինչ պետք է արվի, ահա այստեղ կարող է և իրավական գործոնը հանդես գալ և փաստական, իրավական, ինչպես գիտեք, հիմա շատ եմ խոսում քաղաքացիություն շնորհելու մասին և այլն, երևի դա հարցերից մեկը կարող է լինի, բայց դա բարդ հարց է, դա ոչ միայն մենք պետք է լուծենք, այլ նաև այն երկրները, որտեղ հայերը բնակիչ են, դա բարդություններ են, բայց մենք չպետք է սպասենք դրան, անկախ այդ բանից մենք պետք է գտնենք այնպիսի ձևեր, որ սպյուռքահայը ինչ-որ ձևով մասնակից դառնա մեր Հայաստանի պետական
հասարակական, քաղաքական, տնտեսական, մշակութային, մարզական եւ բազում այլ ձևերի։ Ինձ թվում է, եւ նաեւ պատասխանատվություն կրի։ Եւ պատասխանատվություն։ Մենք սպյուրկացիա չդիտենք միայն որ ահա մեր տնտեսական վիճակը հիմա վատ է, թող նրանք բերեն ներդրումներ անեն։ Թող բերեն, դա էլ պետք է անեն, բայց դա բավարար չի եւ ինչ որ միտեղ նրանց վիրավորում է եւ իրոք այդ հիմքն էլ կա, բայց կարելի է այդ ձևերը գտնել։ Ուրեմն ինձ թվում է, որ մենք այս ուղղությամբ պետք է աշխատենք։ Պարոն Հովանեսյան, ներեցեք լսենք հեռուստադիտողներին, շատ սպասեցնել չտանք, պատասխանենք հարցերին, կանգար կատարենք եւ շարունակենք։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Այո։ Գիշեր։ Բարև։ Հարցս ուղում եմ պարոն պրոֆեսորին։ Ուղեք։ Ուրեմն այսպես, հայկական հարցը, որը միջազգայնացվեց Բեռլինի կոնգրեսում Սան Ստեփանոյի պայմանագրից հետո։ Այն ժամանակ դա նեղ իմաստով բարենորոգումներն էր Արևմտյան Հայաստանում։ Իսկ այսօր ավելի լայն իմաստով հայկական հարցը լուծված համարել, ինչ հարցեր պետք է լուծվի այսօր, որ մենք համարենք, որ հայկական հարցը լուծվել է արդեն։ Կամ ինչ հեռանկարներ կան, ազգահավաքն է, հողահավաքն է, դա այդ հարցն է ինձ հետաքրքրում։ Շնորհակալություն, Պաստորեն, մենք անուղակիորեն մոտենում ենք այդ հարցերի պատասխանելուն եւ նաեւ համասփյուռը, այսպես ինստիտուտների ստեղծումը նաեւ դրա պատասխանը կարող է լինել։ Լսենք եւս մեկ հեռուստադիտողի։ Այո։ Հալո։ Լսում եք։ Այո, լսում ենք։ Այո, բարի երեկո։ Բարի երեկո։ Ուրեմն ես ողջունում եմ մի անգամ եւս ձեր հաղորդումը, ինձ հետաքրքիր է մի հարց։ Ես իրավունք ունեմ չհամաձայնել պարոն Հովանեսյանի հետ, որ մենք որակական նոր աստիճանի հասանք նոր մարդ ստեղծելու։ Արդյոք դրա հետևանքը չէ, վատ հետևանքը չհասնելու այդ արդյունքի մեր շրջապատող միջավայրը, մեր այսօրվա կյանքը, մեր այսօրվա արտագաղթը, մեր քաղաքի վիճակը, ամբողջ մեր վիճակը արդյոք չի բացատրում նրանով, որ որակական նոր աստիճանի մենք չենք հասել, եւ արդյոք չկա անհրաժեշտությունը ստեղծել իսկապես մի ինստիտուտ, որը խորին ձևով կզբաղվեր այդ խնդրով, որտեղ խնդրը կա։ Եթե Սինգապուրում կա խնդրեմ, չթքել փողոցում կամ թքելու դեպքում ցուցանվել $200 չափով, հաջորդ անգամ 400-ի, եւ եթե այդ բարեկեցիկ այդ երկրում, որտեղ տուրիզմը գերում է միլիարդների շահույթ, եւ դա փաստորեն մեծ հասկանալի է իրենց, ուրեմն եկամուտների մեջ, ինչու մենք չենք կարող ունենալ այդպիսի խնդրեմ եւ ինչու ամաչել խնդրից։ Եթե կան խնդրեմներ, ստեղծել ուրեմն ինստիտուտներ, որոնք կզբաղվեն այդ խնդրով։ Հասկանալի է։ Նոր հայի կազմավորմամբ։ Հասկանալի է։ Դուք իրավացեք, սակայն եկեք նայենք մեր առաջադրված այսօր խոսակցության թեմայի մեջ, եթե համեմատություն արեց պարոն Հովանեսյանը եւ ներկայացրեց դարը սկիզբը ինչ վիճակ էր եւ ընդհանրապես 70-80 տարի հետո ինչի արժեք կանգնեցինք որպես առաջընթաց, դա չի նշանակում, երբ մենք այսօր խնդիրներ չունենք։ Բացի դրանից, ես առաջարկում եմ նաեւ շատ լավ է, գիտեք, որ մարդ ցավում է, երբ տեսնում է ինչ որ բաներ, որովհետեւ դա նշանակում է, որ նրա համար անտարբեր չէ այդ ամենը։ Սակայն նայենք ամեն ինչ նաեւ համեմատության մեջ, նայենք մեր հարևան երկրների, թեկուզ հենց այսօրվա վիճակը, Ադրբեջան, Վրաստան, նայենք մեր զարգացման իմաստով այնինչ, որ իրոք ձեռք ենք բերել, եւ նաեւ չմոռանանք այն խնդիրները, որոնք կան։ Եկեք կարճատև կանգար կատարենք եւ շարունակենք զրույցը։ Նույն ավանդույթները շարունակվում է մեր ալկում։ Թող հայոց գինին մեզ ուժ ու առնականություն տա։ Գինի ավարայր, լավագույն ավանդույթները շարունակվում են մեր ալկում։ Շարունակում ենք, երթը մեկ հեռուստադիտողի լսենք, կարծես սահմանից է զանգում, եւ նաեւ ամբողջությամբ պարոն Հովանեսյան, ձեր վերաբերմունքը այս հարցերին։ Այո, դուք եթերում եք։ Հալո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես զանգում եմ
Գորդնբեր քաղաքի ծանոթը Ռուբեն Միրզախանյան։ Շատ հաճելի է, պարոն Միրզախանյան, լսում ենք ձեզ։ Ես ուզում եմ իմանալի, որ եթե ռուսական, ցարական և սովետական միությունը, ռուսական պետությունը, մեզի այս կան զնաս է պատճառել, ինչու են նրից այդ կան իրանց կախված վիճակին ես մնացել։ Հազար ներեգություն, ինչ-որ մի անգամից սառեց։ Եվ պարոն Հովանեսյան, վերջին մեր երկու հեռուստադիտողների… Այո, վերջինը, նախ այդ մագարտակի մասին, որ առարգում էր և հարցեր, ես հետևյալը կասեմ, որ չի կարելի բարձր քաղաքական կարգի, ազգային պապաման կարգի որակական հատկանիշները շփոթել առօրյա սովորական կենցաղային փողոցում իրեն ինչպես պահելու հետ։ Այս երկրորդն է պետք, բայց խոսք այստեղ այն մասին էր, թե մենք ինչպես պետք է անենք, որ որպես ազգ, ոչ թե ինչ-որ մի այսպես ամբող հավաքված գոյություն ունենանք, այլ որպես մի ազգային կառույց, ահա դրա համար էր պետք, որ ես նշում էի, որ անհնար է այդպիսի կենսունակ ազգ ընտունակ ստեղծագործելու և իր գոյությունը պապանել, այդպիսի ազգ անհնար էր, եթե դա բարոյալեկված, ընկճված, հոգեպես ամեն արժեքները կարծեք թե կորցրած, կորձաման եզրին կանգնած մի ամբոխ է, այդպիսի չի լինի։ Ուրեմն որակականը, ես որ այդ ի նկատ ունեի, և էլի եմ պնդում, որ դա իրոք որակական հատկանիշ էր, մենք այդ առումով թռիչք կատարեցինք, այսինքն մեր ազգային ինքնագիտակցությունը, մեր ազգային այդ հպարտությունը մենք վերագտանք, սա առհավատյան է մեր ազգային գոյության, իսկ ինչ վերաբերում է այդ առօրյա բաները, թե ինչպես են, որ քաղաքում, ցավոք սրտի դա կա, և դա բոլորովին այլ թեմա է, այլ կերպ կարելի է լուծել։ Երկրորդ հարցը, որ Գերմանիայից էր, դա ինչին էր վերաբերում, թե ինչու մենք… Ռուսական ցարական այդ իշխանության ժամանակաշրջանին և նրա հետևանքները… Մենք հիմա այս երկրորդ հարցում կխոսենք այդ մասին, և բացի դրանից մենք ինչպես պայմանավորեցինք… Եվ սահուն անցում կատարենք պետականությանը… Պետականությանը, մի ինչպես պայմանավորեցինք, մենք որոշ հարցեր մանրամասների մեջ չենք մտնել, որտեղ կրկնեցինք, որ թե Արևելյան Հայաստանում և թե Արևմտյան Հայաստանում հայապապաման համար ոչ նպաստավոր պայմաններ էին, այսինքն մեր ելման գիծը, ինչպես ասի, գնում էր մինուս նշանով։ Հիմա մեր երկրորդ հարցը, որ կար ազգային, բացի այդ գոյապապանումից հարատևելուց, երկրորդ հարցը դա պետականության հարցն էր, որտեղ մարդկության ամբողջ փորձը ցույց է տալիս, որ ազգի գոյության համար լավագույն ձևը դա իր պետությունն է, պետություն ունենալն է, դրանից դուրս ազգը կամ դառնում է թափառաշրջիկ, կամ քոչվոր, կամ գաղտական, կամ ապաստան է գտնում ուրիշի արևի տակ, իսկ ինքը բնականոն զարգացումը ապահովում է միայն նրա ազգային պետականությունը։ Այս առումով, երբ որ մենք մոդելում ենք, ինչպիսին էր վիճակը դարասկզբին, հայկական պետականություն չկար, Բագրատունների դինաստիան բնորանում, մետ մեր վերջին թագավորությունը անգում ապրեց 1045 թվականին, այսինքն մենք մոտ 9 դար չունեինք պետականություն բնորանում։ Կիլիկյան 1385, եկեք ընդունենք, ես ընդունենք, թեև դա այն ամենայնիվ երևի բնորան չի, էլի կվիճեր։ Բայց ամեն դեպքում հետաքրքիր է, որ նաև հայ ժողովրդի նման փոքրա քանակ, որևէ մի ժողովուրդ չկա, որ իր հայրենիքից հեռու ստեղծի պետություն, դա էլ է հետաքրքիր։ Դա եզակի դեպք է, ասենք թեև հունգարացիներն էլ, բուլղարացիները գնացել են, քոչվոր ստեղծել են, բայց դա իրոք եզակի բան է, որ գնացել են։ Ուրեմն Կիլիկյան Հայաստանից հետո էլ մենք, եթե նա 14-րդ դարն էր, 20-րդ դար, ուրեմն մենք թևակոխեցինք որպես մի ժողովուրդ, որը պետականություն չունի։ Իսկ ինչ կար դրա փոխարեն։ Հայաստանը ըստ էության աշխարհագրական հասկացողություն էր, ըստ որում շատ դեպքերում և Ռուսաստանում, և Թուրքիայում Հայաստան տերմինը չէր օգտագործվում։ Ռուսաստանում Հայաստանի, այդու նաև Վրաստանի եմիսների փոխարեն ստեղծվում էր վարչական նահանգային կառուցվածքը, գոյություններ, ուրեմն կար Երևանի նահանգը, որի մեջ մտնում էր Երևանը, Նախճվանը, Հայաստանի մի մասը
հարավային մասը եւ այլ Ղարաբաղը, նրանք մտնում են Ելիզավետպոլի նահանգի մեջ, իսկ մի մասն էլ մտնում էր Թիֆլիսի նահանգի մեջ։ Այս էր, այսպես ասած, Հայաստանը։ Նույն արևմտյան Հայաստանն էր այդ վիճակը։ Ասում ենք այդ 6 վիլայետները՝ Խարբերտի, Սվասի, Էրզրումի, Բիտլիսի, Վանի եւ Դիարբաքրի, այդ բանը, որը իհարկե ամբողջ Հայաստանը չէր ընդգրկում։ Այսինքն դա աշխարհագրական տարածք էր եւ մեր հիմնական խնդիրը դարձավ մեր ազգային պետականության վերականգնումը։ Եվ այդ գաղապարը մշտապես եղել է հայերի մոտ։ Ես չեմ կիսում այն մարդկանց, այդ թվում նաև մասնագետների կենացը, կարծիքը, որոնք հայ ժողովրդին մեղադրում են իբրնա պետական մտածելակերպից զուրկ ժողովուրդ է։ Ինչ մեկ առօրյա խոսակցության մեջ ասում են, դե ինչ եք ուզում, էլի մի ժողովուրդ, որ այդ պետական մտածողություն չունի։ Սա չի համապատասխանում իրականությանը, հող չունի այս տեսակետը։ Եվ ես ձեզ կհիշեցնեմ, երբ որ ես 50-ական թվականներին աշխատում էի իմ տեխնացուական դիսերտացիայի վրա, որը կապված էր Հայաստանի պատմության հետ, եւ ես Թբիլիսիի պատմական կենտրոնական արխիվում ուսումնասիրում էի Կովկասյան փոխարկա Վարանցով Դաշկովի նյութերը, արխիվային նյութերը, այնտեղ հանդիպեցի մի շատ հետաքրքիր փաստաթղթի հետ, որը մոտ անցել է 45 տարի, ես չեմ մոռանում։ Դա հետևյալն է։ Նա մի զեկուցակիր էր կազմել ուղղված ցարական արկունիկին, որտեղ տալիս է Կովկասի վիճակը, ամեն մի ազգի բնութագիրը նրանց պետականության գաղապարի կրողի տեսանկյունից, եւ մեկ-մեկ վերլուծելով վերջում գրում է, Կովկասում միակ ազգը, որը պետականության գաղապարի կրող է հանդիսանում եւ վիճակի իրագործել, դա հայերն են։ Սա հետաքրքիր է։ Եվ ես հետեւյալը կուզեմ ասել, որ ահա այդ տասական թվականներին վերջնականապես հաստատվեց ազգ-պետություն կոնցեպցիան։ Սա շատ կարևոր է։ Որն է դրա իմաստը։ Հաստատվեց այն տեսակետ, որ յուրաքանչյուր ազգ պետք է ունենա իր պետությունը։ Սա բարենպաստ մտնոլորտ էր ստեղծում նաև մեզ համար։ Եվ կարող եմ ասել, որ հայերը շատ փայլուն կերպով կարողացան օգտվել ահա այդ վիճակից։ Եվ նրանք վերականգնեցին իրենց պետականությունը 1918 թվականին։ Այսինքն այս վերջի շրջանում 20-րդ դարի մենք ունեցել ենք 3 հանրապետություն, 3 պետություն, առաջին հանրապետություն, երկրորդ հանրապետություն, 3 հանրապետություն։ Ես կարծում եմ, որ 3 հանրապետությունն էլ արժանի են հարգանքի, 3 հանրապետությունով էլ մենք պետք է հպարտանանք։ Եվ նրանցից յուրաքանչյուրը կատարել է իր պատմական առաքելությունը, եւ եթե չլիներ մեկը, չէր լինի հաջորդը, չէր լինի այն մյուսը։ Որն էր առաջին հանրապետության պատմական առաքելությունը, որը գոյություն ունեցավ շատ կար ժամանակ, մոտավորապես 2.5 տարի, 1918 թվականի մայիսից մինչև 1920 թվականի նոյեմբերի վերջը կամ դեկտեմբերի սկիզբը։ Նա կամ փետրվարի վերջը։ Ահա, վերջ, եթե ուզում եք թող լինի։ Այնուամենայնիվ դա 3 տարի էլ գոյություն չունեցավ նա։ Նրա պատմական ամենամեծ ծառայությունն այն էր, որ նա կարողացավ մարմնավորել պետականության գաղափարը։ Այսինքն նա վերականգնեց հայոց պետականությունը, եւ եթե ուրիշ ոչ մի բան էլ առաջ չներ այդ ժամանակաշրջանում, միայն այս մեկը բավարար էր, որ մենք խոր ագնացանքով մեր գլուխը խոնարենք այդ հանրապետությունը ստեղծողների առաջ, նախ եւ առաջ Արամ Մանուկյանի, նրա զինակիցների, որ այդպիսի դժնդակ պայմաններում 18 թվականի նրանք կարողացան ստեղծել հայոց պետականությունը։ Սա պատմական միջտեսված անանց մի երևույթ է, որը մեզ իրավունք է տալիս հպարտանալու։ Եվ շնորհիվ դրա պահպանվեց այս Հայաստանը, որ այսօր մենք ունենք, այսինքն մի հողային տարածք, որը հայկական էր իսկզբից և այսօր մնաց հայկական, հայկական բնակչությամբ։ Սա առաջին հանրապետության ամենամեծ ծառայությունն է։ Երկրորդ հանրապետությունը, որը ընդգրկում է 1920 թվականից մինչև 1990 թվականը, նա կազմում էր խորհրդային միության կազմի մեջ էր մտնում, թեև մոտ 2 տարի ինքը որպես առանձին ինքնիշխան պետություն էր։ Եվ տվյալ պարագայում դա ստվերջ պետք է գցի, որ ասենք թե մենք խորհրդային միության կազմ ենք, որտեղ իրավական տեսակետից դա նույնպես համարվում է պետություն, իրավաբանությունը դա շատ լուրջ գիտություն է, և ինքը ընդունում է պետական կազմավորումների տարբեր աստիճան։ Մանավանդ որ մենք այդ
խորհրդային միության մեջ, ինչպես մնացած մյուս հանրապետությունները, մտել ենք իրավական տեսանկյունից, ասում ենք, կամավոր մենք ստեղծել ենք մեկ նոր պետություն, ոչ թե դարձել ենք ենթակա, ասենք, Ռուսաստանին կամ Միսին, այլ մենք ստեղծել ենք մեր պետությունը։ Եվ ահա, շնորհիվ այդ երկրորդ հանրապետության ստեղծվեցին պետությանը բնորոշ պետական, քաղաքական, տնտեսական, մշակութային բոլոր անհրաժեշտ ատրիբուտները։ Եվ շնորհիվ այդ երկրորդ հանրապետության մենք ունեցանք, ստեղծվեց շատ հզոր հանրապետություն։ Եվ տնտեսական առումով, գիտության առումով, մշակույթի առումով, որը իհարկե մեզ շատ կարևոր, մեզ համար պատմական նշանակություն ունեցող շատ կարևոր մի երևույթ էր։ Բայց այստեղ ես հետևյալն եմ ուզում այդ կապակցությամբ այստեղ ասել, որ երկրորդ այդ հանրապետությունը մեզ տվեց մի այնպիսի ոգեշնչում, մեզ այնպիսի ոգեշնչում տվեց մեզ, որը ստեղծեց մեր գոյատևության և հարատևության հիմնական նախադրյալները։ Մենք այդ շրջանում վստահություն, ինչպես վստահություն, վստահություն տվեց, եւ այդ վստահությունը հիմք ուներ, հիմք ուներ։ Եթե այդ վստահությունը չլներ, ապա նա մեզ տվեց ահա այդ անկախությունը որպես մեր ազգային գոյության ձև։ Այսա մեզ համար շատ կարևոր էր եւ նա պետք է մենք երբեք չմոռանանք։ Եվ վերջապես երրորդ հանրապետության պատմական ծառայությունը կայանում է նրանով, որ նա եկավ ապացուցելու, ցույց տալու, թե արդյոք մենք կարող ենք գոյություն ունենալ որպես ինքնուրույն, ինքնիշխան պետություն, առանց որևէ մեծ ավելի պետական կառույցի կազմում կամ առանց որևէ մեծ պետական հովանավորության ներքո։ Եվ ես կարող եմ ասել, որ այս 10 տարիները, որ գոյություն ունի երրորդ հանրապետությունը, սկսած 1991 թվականից, եկավ ապացուցելու, որ իրոք մենք կենսունակ ազգ ենք, որ մենք կարող ենք եւ մեր պետականությունը կենսունակ է, նա կարող է գոյություն ունենալ առանց որևէ մեծ պետական հովանավորության, առանց որևէ մեծ պետական։ Սակայն ճիշտ չէր լինի, եթե մենք սա այսպես շատ վարտագույն պատկերացնենք այս երրորդ հանը, ես գիտեմ հիմա ինչ հուզումները, ինչեր է կատարվում մարդկանց սրտում։ Այո, գծերը զբաղված են, բոլորը շարունակում են իրենց միտքը հայտնել, ամեն ինչ հասկանալ է։ Պարոն Հովանեսյան, շարունակենք եւ խնդրում եմ այս դեպքում նաեւ, որպեսզի հետո չընդհատեմ, փաստորեն, քանի որ սկսեցինք նույն 1890-ական թվականների վերջից, այսօր արդեն 2000 թվականն է, այո, եւ դուք խոսեցիք մինուսի մասին, ես խնդրում եմ նաեւ ձեր վերաբերմունքը հայտնեք այսօր։ Այո, ես հիմա դրան եմ գալիս։ Այո, ես մենք կամփոփենք այս դրան։ Նա, որոնք էին մեր դժվարությունները, որ մեր հանրապետությունը, այս երրորդ հանրապետությունը հանդիպեց, որը մենք եւ կարողանում այսօր եւ շարունակում։ Առաջին դժվարությունը դա հոգեբանական իներցիոն դժվարություն եմ ես անվանում։ Դա այն էր, որ անհրաժեշտ էր հաղթարել այն մտայնությունը, թե Հայաստանը կարող է ինքնուրույն պետություն ունենալ, եւ դա մենք կարողացանք փայլուն կատարել։ Երկրորդ դժվարությունը ես համարում եմ օբյեկտիվ դժվարություն։ Դա այն էր, որ ԽՍՀՄ-ի փլուզումից հետո, երբ որ մենք կազմավորեցինք, մենք անցանք բոլորովին նոր հարաբերությունների, այսպես կասած, անցանք շուկայական ազատական հարաբերությունների, իսկ դա համաշխարհային կարգ է, համակարգ, եւ այդ խաղի կանոնները, որ սահմանված են, մենք պարտավոր ենք այդ խաղի կանոններով խաղալ։ Եվ այդ ուղղությամբ մենք այդ ուղղությամբ գնում ենք։ Եվ վերջապես դա երրորդ դժվարությունը, որ կար, ես դա համարում եմ որոշ իմաստով արհեստական դժվարություն, որը դա կարող էր չլինել։ Խոսքը այն մասին է, որ նորանկախ հանրապետության ղեկավարությունը ի վիճակի չեղավ գտնել Հայաստանի տնտեսական, սոցիալ-տնտեսական զարգացման այնպիսի մոդել եւ նրա իրագործման այնպիսի ձևեր, որ չառաջանար տնտեսական փլուզում կամ վայրի վերակառուցում կամ, ինչպես ասում են, շոկային այդ ցնցող թերապիայի կատարման։ Սա արդեն արհեստական, եթե լիներ ավելի հերատես, ավելի ճկուն ղեկավարություն, որը
ճիշտ է, պայմանները շատ դժվար են, եկեք դրանից չվերանանք, որ կարողանար հաշվի առնել այդ բոլորը եւ գտնել համապատասխան ձև, մենք ես հավատացած եմ կխուսափեինք այն բազում դժվարություններից, հիշենք դեռ այն թվականները, այդ լույսի չննելը, ցուրտը, այսօրվա ծանր վիճակը, գործազրկությունը, արդագաղթը եւ այլն, սրան պետք է ավելացնել նաեւ այդ իշխանավորների ընչակ հաղթությունը, նրանց ոմանց համար թալանի կողոպուտի լայն հնարավորություն ստեղծելը, անպատժելիության այդ մթնոլորտը, ոմանք կարծում են, որ ազգին ծառայելը իրեն ծառայելն է, ազգին ծառայական իր գրբանին ինքնահարստացման ժողովրդին է, ահա սա ստեղծեց շատ բարդ դժվարություններ, ստեղծեց մեզ համար, որը մենք այսօր զգում ենք, բայց այդուհանդերձ թող ինձ ներեն հերոստա դիտողները, պետք է նշեմ, որ չնայած այդ բոլորին, այս բոլոր դժվարությունները, որ մենք հիմա ապրում ենք, այնտեղ դա չի կարող դույզն իսկ ստվեր գցել եւ չպետք է գցել ազգային անկախության գաղափարին, ազգային անկախ պետություն, ինքնիշխան պետություն ունենալու գաղափարին, սա մեր մեծագույն նվաճումն է, մենք սրանով պետք է հպարտանանք եւ ինքներս այնուամենայնիվ դառնանք մի հավակովի մարմին այս դժվարությունները հաղթարելու համար։ Եվ հետևյալը պետք է մանանք, որ կառավարությունը դա պետություն չէ, պետությունը պետություն է, եւ կառավարությունները պետք է ծառայեն դրան, ված է կառավարությունը, ված կառավարությունը սահմանադրական ճանապարհով ուղիներով պետք է փոխարինել, բայց չպետք է շփոթել կառավարությունը պետության հետ, եւ չպետք է շփոթել շատ ծանր այդ վիճակը, թե իբր դա բխում է անկախությունից, եւ նորից պետք է ինչ-որ հովանավոր գտնել մեծ պետը, դա մոլորություն է, դա մեզ կհասցնի կորզաման, մենք պետք է հբարտ լինենք, որ 10 տարի ինքնիշխան պետություն ենք, հբարտ պետք է լինենք մեր արածով, բայց եւ միաժամանակ շատ արտար կերպով, արտարացի կերպով քննադատենք այն ինչ-որ եղել է, ուրեմն դուք ինչպես ասացիք, այս տարավերջի նշան է դնելու պլյուս, ինչի համար, ինչպես ամեն մի դար 20-րդ դարն էլ բաղկացած է 100 տարվանից, այս 100 տարվանից 82 տարին, այսինքն 1918-ից մինչև այսօր մենք pedagogություն ունեցող ազգ ենք, եւ այսպիսով մենք 3-րդ հազարամյակ ոտք ենք դնում որպես կազմակերպված, մեր գոյատևությունը ապահովված, որակական նոր մակարդակով, նոր մտածելակերպով իր անկախ ինքնիշխան պետությունը ունեցող ազգ, այսինքն պետությունը, եւ ասում եմ, մենք գնացինք, հավասարվեցինք այսօրվա բոլոր քաղաքակիրթ զարգացած պետություններին, եւ մենք հավասարը հավասարի հետ ենք հիմա նրանց հետ խոսում, հավասարը հավասարի հետ ենք նրանց հետ շփվում, եւ թույլ տվեք ասել, հավասարը հավասարի հետ սեղան ենք նստում եւ նրանց հետ մենք վիճում ենք։ Եվ ես ցանկանայի հետեւյալը ասել այս կապակցությամբ, որ երրորդ հանրապետության ժամանակ էր, որ մենք մի կարևոր բեգում տեղի ունեցավ, դա այն է, որ կանգ առավ մեր հողային տերիտորիալ տարածքային կորուստների պրոցեսը, որը հատկապես առաջին հանրապետության ժամանակ եղավ, դա օտար ուժերի ազդեցության տակ էր, եւ ընդհակառակը մենք առաջին անգամ ունեցանք արտարացի կերպով մեր հողային տարածքների ձեռքբերում, եսի նկատի ունեմ Ղարաբաղը, այդ պատճառով հարցը պետք է դնել այսպես, որ ամեն ինչ պետք է անել այս իրադրությունը պահպանելու, եւ Ղարաբաղը հայկական, այսինքն երբեք չպետք է նորից վերադառնա ադրբեջանական իրավասության ներքո, որովհետեւ Ղարաբաղի կորուստը դա կլինի ոչ միայն տարածքային կորուստ եւ ոչ այնքան տարածքային կորուստ, այլ կլինի դա մահացու հարված մեր ազգային ինքնագիտակցությանը եւ մեր գոյության հիմքերին։ Սա մենք պետք է հիշենք, ես ցանկանայի, որ հայ իշխանավորները, որոնք այդ գործի պատասխանատուն են, եւ նաեւ ժողովուրդը, եւ ժողովուրդը, որտեղ մեկը միսի վրա չպետք է գցել, ինչպես ցույց տվեց այդ հարցի լուծումը, նվաճումը, դա շնորհիվ այն բանի, որ այդ ժամանակ բոլորս մի ուղությամբ էինք գնում եւ այդ հավակովի ենք, եւ հիմա մենք դա նույնպես պետք է անենք։ Եվ ես պետք է ցանկանամ նաեւ հետեւյալը ասել, որ մեր հիմա հիմնական նպատակը այն է, հետեւյալն է, մենք ունենք մի ինստիտուտ, կամ որը պետք է լինի, որը պետք է լինի, ավելի ճիշտ պետք է լինի, մենք ունենք մի ինստիտուտ, դա մեր եկեղեցին է, ինքնն է, եւ ունենք կաթողիկոսի ինստիտուտ, որը կրում է ամենայն հայոց կաթողիկոս այդ տիտղոսը, իսկ թվում է, որ հիմա Հայաստանը պետություն, որպես պետք է դառնա ամենայն հայոց պետություն, սա
սաբան, այսինքն մենք պետք է նկատի ունենանք, որ ամենայն հավանականությամբ դեռ շատ երկար կլինի այս տարածքով կլինենք, մենք պետք է երևի շատ երկար ժամանակ միգուցե մնանք այս տարածքի վրա, բայց պետք է մնալով 30,000 քառակուսի կիլոմետր վրա, հիմա այն նաև Ղարաբաղը, որով դառնում ենք մոտ 35,000 եւ այլն, ապա այս պետությունը 35,000 քառակուսինով պետք է լինի ամենայն հայոց պետություն եւ որպես պետություն պետք է կատարի նաեւ պետական ֆունկցիաներ համայն հայության, այսինքն նա 9 միլիոնի համար պետք է լինի։ Դա հնարավոր է, ինչու՞, որովհետեւ ես այդ հարցը շատ եմ ուսումնասիրել եւ արդեն բավականին էլ հրատարակել եմ, այն է, ես գտնում եմ, որ Հայաստանը այժմ կարևոր նշանակալի քաղաքական, ռազմական, տնտեսական եւ կոմունիկացիոն գործոն է։ Եվ մեր տարածաշրջանում, եւ եթե ուզում եք մի քիչ ավելի լայն աշխարհագրական ընդգրկումով, եւ տերությունները, այդ թվում մեծ տերությունները, եւ տարածաշրջանային պետությունները, եւ Թուրքիան, Իրանը, Վրաստանը, Ադրբեջանը, Ռուսաստան, Միացյալ Նահանգներ, Եվրոպական խորհրդի անդամ երկրներ, նրանք այս կամ այն չափով, մեկը մի քիչ շատ, մեկը մի քիչ պակաս, նրանք ստիպված են հաշվի նստել Հայաստանի քաղաքական, ռազմական, տնտեսական գործոն լինելու հետ։ Եվ եթե ինչպես դուք հարցը տվիք, ամփոփելու լինենք Դարաշյանը, ապա տեսեք փորակական տարբերություն։ Դարասկզբին մենք չունենք ոչինչ, ազգը կորզաման եզրին, հայկական նույնիսկ անուն չկա աշխարհական դարավերջին։ 9 միլիոնանոց ազգ, որը երապադիկն է, ինչպես նշեցի, դարավերջին արդեն ունենք մենք Հայաստան, որը բավականին արդեն վստահ կերպով ոտք է դնում 21-րդ դար կազմում սա։ Շնորհակալություն, պարոն Հովանեսյան, դուք ձեր երթի, մեր երթի ժամանակ ասացիք, որ իհարկե մանավանդ մեր պարագայում հայերի ցանկացած հարցի նկատմամբ կան կարծիքներ կամ տարբեր մտքեր, սակայն ես վստահ եմ, եթե նույնիսկ այս պահին լսենք մեր բոլոր հեռուստադիտողներին, որոնք ցանկանում են մասնակցել մեր խոսակցությանը, եթե մենք բոլորով հավաքվենք եւ առանձին խոսենք, միևնույն է կգանք, կհանգենք այն պարզ ճշմարտության առջև, որը այսօր պարոն Հովանեսյանը ներկայացրեց, եւ անկախ բոլոր բաներից, որը ինքներս շատ լավ տեսնում ենք, զգում ենք, ցանկանում ենք, որ այդպես չլինի, ի վերջո այդ մեծ ցանկությունն է ստիպելու, որ իրոք 21-րդ դարում, եւ դա փաստը, Հայաստանը մտնում է որպես ինքնիշխան առանձին պետություն իր բոլոր նվաճումներով առաջի հերթին, եւ գուցե նաեւ կորուստներով, պետք է որը պետք է նաեւ սթափեցնի, եւ որից պետք է մենք դասեր քաղենք։ Հազար ներեգություն մեր հերոստադիտողներին, որ չկարողացաք մասնակցել, այսինքն այս հնարավորությունը չեղավ ուղիղ մասնակցելու, նախ ժամանակը քիչ է, երկրորդ ես շատ լավ գիտեմ, որ նման հարցեր շաբաթը գոնե մի քանի անգամ տարբեր ընտանիքներում, հավաքներում, ճաշկերույթների ժամանակ, թե խնջույքների ժամանակ արծածվում է, քննադատվում է, խոսվում է, եւ ի վերջո ճշմարտությունը մնում է այն, ինչ այսօր պարոն Հովանեսյանը ավարտեց մեր խոսակցությունը։ Շնորհակալություն, պարոն Հովանեսյան, շատ հաճելի էր, եւ կարճատև կանգառ մեր կիսակայաններից մեկում։